jumping jump kick. Ամենօր jump ենք էլ տանք եկանք։ Jump-ը տալով ավտոնում, jump kick-ի մեջ մտնանք, կարտերն երկճարտի, շիտոքն երկճարտի, մաշնեցնում։ Ամեն ինոց մին դարեր տալուց, ավտոնի նոր աբգոնիք էլ նանք կնցնան, քարի երկ շպրտին, ավտոյի սիլաբավում, ճարտ էր, հմրի դստիպվատ, վիտի փոխի մոր ընցնան։ Թող է տեղ ասմոտոր անցողնիր, գան մի անգամբի էլ նան տամոժնի, միջև Հայաստանի կրանից, հետո էրտանի հետ, իրանց ավտոներ ստուկիք տեսանք ինձ խեն իրանց տեղ ասմոտոր անցած, հետո մեր ավտոներ ստուկի։ Տեղաց մոտերը պահանջենքը եվրոպական ձևով, իսկ մեր ճանապարհները մեր տեղական գյուղական ձևի է։ Հա,